Պարոն Բալոյան, հանրության մոտ մեծ հնչեղություն ստացած Վարդան Պետրոսյանի ավտովթարի հետևանքով երկու 16-ամյա պատանիների մահվան պատճառով հարուցված քրեական գործի շրջանակներում մեր տեղեկություններով մահացածների շահերի պաշտպանը դուք եք։ Օրինակ լրատվամիջոցներում այդ գործի շրջանակներում հրապարակվեցին հոդվածներ, որտեղ երևում էր, որ Վարդան Պետրոսյանի փաստաբանը ձեզ է տրամադրել վթարի 3D մոդելավորված տարբերակը։ Արդյոք հայաստանյան իրականության մեջ կարելի է 3D տարբերակով հիմնավորել կողմերից որևէ մեկի մեղավորությունը։ Կխնդրեի ձեր պատասխանը։ Նախ նշեմ, որ մեզ, այսինքն դժոխ կողմին, որևէ 3D մոդելավորված տարբերակ վթարի չի տրամադրվել, չի տրամադրվել նաև դրա վերաբերյալ որևէ նյութ, դա կլինի փաստաթղթի տեսքով, թե տեսաերիզով։ Նշված տեղեկատվությունը իրականությանը չի համապատասխանում։ Ես խնդրում եմ բոլորին, որ դա ի նկատի ունենա, և ես հանդես եմ եկել այդ փաստով համապատասխան հայտարարությամբ։ Ի վերջո, Նիվա Մակնիչի ավտոմեքենայի վրա հետին տեսանելիության հայլիներ եղել են, թե ոչ։ Ճիշտ ասած, ես էլ եմ վթարի վայրում եղել և լուսաբան տեսաձայնագրել եմ և լուսանկարների շարք եմ կատարել, ճիշտ ասած ուշադրություն չեմ դարձրել հայելիներին։ Ձեր պատասխանը։ Միանշանակ պնդել, որ Նիվա Մարտնիշի ավտոմեքենայի վրա հետին տեսանելիության հայելիներ չի եղել, դա ոնց ասեմ, ուղղակի աբսուրդ։ Նիվա մեքենայի վրա հետին տեսանելիության հայելիները կարող էին և վթարի արդյունքում պոկվեին, անջատվեին, քանի որ, ինչպես մենք գիտենք, ուժգին բախում է տեղ ունեցել, և բացի դա էլ, եթե ես անկեղծ ասեմ, որ ես ինքս ուսումնասիրել եմ ձեր կողմից կատարված ֆոտո լուսանկարները, որտեղ պարզ երևում է, որ Նիվա Մատնիշի ավտոմեքենայի վրա հետին տեսանելիության հայելիներ չեն եղել։ Բայց ես ձեզ ասեմ հետևյալը։ Դա Նիվան է։ Սա Նիվա Մատնիշի ավտոմեքենան է, լուսանկարները կատարված է ձեր իսկ կողմից։ Լուսանկարում հստակ երևում է, որ Նիվայի դրան վերին հատված է, ծրված է դեպի դուրս։ Այն ինչպես ես տեսնում եմ, նշված դեֆորմացումը վթարի արդյունքում չէր կարող առաջանալ։ Ձեր կողմից իսկ կատարված լուսանկարից պարզ երևում է, որ սա օտար ուժի ներկայացումն է, մարդկային գործոնն է այստեղ խոսում։ Ես հասկանում եմ, որ դուռը ծրել են դեպքի վայրում դեպի դուրս, ցանկացել են դուռը բացել, բնականաբար, ցանկացել են մարդկանց դուռը բացել։ Այս հատվածներում ես ձեզ կարող եմ ցույց տալ, որ Նիվա Մատնիշի հայելիները գտնվում է հենց դրան վերևի սկզբնա հատվածում, և այս ծրված հատվածները անմիջապես հրվում է հայելիների վրա։ Այս դեպքում պնդել, որ Նիվա Մատնիշի ավտոմեքենայի հայելիներ չեն եղել, սա իրականությանը չի համապատասխանում։ Հաշվառելով մամուլում նշված փաստերը, ես ինքս որոշեցի միջնորդություն ներկայացնել նախաքննության մարմնին, միջնորդություն ներկայացրեցի նշանակել դատահետկաբանական փորձարկումություն, և ասեմ ձեզ, որպեսզի կարծիք որևէ ավելորդ չստերցվի, ես փորձագետին առաջադրել եմ 3 հարցեր, որոնք ուղղակիորեն կապնված են, թե վթարի ժամանակ Նիվա Մատնիշի ավտոմեքենայի վրա հետին տեսանելիության հայելիներ եղել են, թե ոչ։
Փորձականության արդյունքները մենք կստանանք հետագայում, բայց այդ արդիպ ցանկանում եմ նշել ԱԱՆ եւ այն պարտադրեմ համարում, որովհետեւ Նիվա Մագնիշի ավտոմեքենայի հետազոտությունը, փորձականությունը կատարվել է 3. Մենք եւ պաշտպանական կողմը հրավիրվել էին, որպեսզի ներկա գտնվեն փորձականության կատարմանը։ Ցավոք սրտի պաշտպանական կողմը իդեմս 3 թե 4 փաստաբանի ոչ մեկ չներկացավ։ Այսինքն Վարդան Պետրոսյանի Վարդան Պետրոսյանին փաստաբանին, այո, փաստաբանից որևէ մեկը չներկայացավ։ Իմ ներկայացամ քննիչը զանգարեց Վարդան Պետրոսյանի փաստաբաններից մեկին, որի տվյալները մեզ չեմ կարող ասել, վերջինս հայտարարեց, որ Նիկոլայ Բաղդասարյանը գտնվում է Սանկտպետերբուրգում, ուստի ինքը չի կարող ներկա գտնվել փորձակնության կատարմանը։ Քնիչը իմ ներկայությամբ ասեց, գոնե ձեզանից մեկը կամ երկուսը թող ներկայանան քնչական բաժին և ներկա գտնվեն փորձականության կատարմանը։ Ցավոք սրտի Վարդան Պետրոսյանի պաշտպանները հրաժարվեցին ներկա գտնվել փորձականության, և փորձականությունը կատարվեց առանց իրենց ներկայության։ Ես ինչ եմ ես փաստը նշում, այն պաս պատճառով, որպեսզի հետագայում չշահարկվի Վարդան Պետրոսյանի պաշտպանների կողմից, թե Նիվայի վնասվածքները ճիշտ չի որոշվել, հետքերը ճիշտ չեն որոշվել եւ այլն եւ այլն եւ այլն։ Այս հանգամանը ես հատուկ ցանկացամ նշեմ, որ չեն ցանկացել ներկա գտնվել։ Եթե ներկա չեն գտնվել, որպեսզի հետագայում դա շահարկեն, ես դրա մասին չեմ կարող ասել։ Պարոն Բալոյան, ի վերջո, պահելով անմեղության կանխավարկածը, վթարի մեջ ով է մեղավոր, ըստ ձեզ, թեպետ վերջին խոսքը կարծում եմ դատարանինն է։ Ինձ մոտ երկրորդ կարծիք չկա, վթարի մեջ մեղավոր է միանշանակ Վարդան Պետրոսյանը։ Այդ դեպքում դուք ինչպես կարող եք հիմնավորել Պետրոսյանի մեղավորությունը տեղի ունեցած վթարում, արագության գերազանցում, ոչ թափ վիճակում մեքենա վարել, թե այլ գործոն։ Նախ սկսեմ արագության գերազանցումից։ Մամուլում պաշտպանական կողմը լուրեր է հրապարակել, որ Վարդան Պետրոսյանի ավտոմեքենայի արագությունը եղել է 71 կիլոմետր ժամ։ Նշված լուրեր է, իրականությանը չեն համապատասխանում։ Դատա ավտոտեխնիկական փորձագետի եզրակացության մեջ նման հիմնավորում ընդհանրապես չկա։ Հիմնավորումը հետևյալն է փորձագետի եզրակացության, որ Վարդան Պետրոսյանի ավտոմեքենայի նվազագույն արագությունը եղել է 71 կիլոմետր ժամ։ Այսինքն նվազագույն արագությունը եղել է 71 կիլոմետր ժամից ավելի, բայց դա հիմնավորել հնարավոր չի եղել, քանի որ մեր փորձակնությունների կատարման ընթացքում չունենք համապատասխան մեթոդիկաներ, որով որ կարելի է որոշել ավտոմեքենաների արագությունները ըստ դեֆորմացիայի։ Ինչ վերաբերում է Վարդան Պետրոսյանի կողմից վթարի պահին ալկոհոլ օգտագործված վիճակում գտնվելու փաստին, ապա նշված հանգամանքը մեր կողմից միանշանակ վիճարկվում է։ Էրեբունի բժշկական կենտրոնում հիվանդանոց ընդունվելու պահին հիվանդանոցի բժիշկը հիվանդության պատմության նկարագրում հստակ արձանագրել է, որ Վարդան Պետրոսյանի բերանից գալիս է ալկոհոլի հոտ, որից հետո հաջորդում է հետևյալ նախադասությունը. Վարդան Պետրոսյանի վրայից գալիս է ալկոհոլի հոտ։ Մեր կողմից բնականաբար նշված փաստը քննության առարկա է դարձել, որպեսզի ինքներս կարողանանք համոզվել ալկոհոլ օգտագործած վիճակում գտնվելու կամ չգտնվելու մեջ,
Ես ինքս նախաքննության մարմնին միջնորդել եմ նշանակել դատաձեռագրաբանական փորձաքննություն։ Առաջինը դրա վերաբերյալ այսքանը։ Ինչ վերաբերում է Վարդան Պետրոսյանի մեղքին, ապա ես ինքս կփորձեմ ձեր իսկ կողմից կատարված լուսանկարներով հիմնավորել իմ դիտարկումները։ Այ ձեր իսկ կողմից նկարված ձեր իսկ կողմից կատարված լուսանկարը անում։ Լուսանկարը հստակ երևում է, որ Վարդան Պետրոսյանի ավտոմեքենայի կողմից թողնվել են հետքեր։ Արգելակման հետքեր։ Ես չեմ կարող ասել, սա հավանաբար դիլինի արգելակման հետքեր։ Սա փաստ երևում է, որ 1-2 արգելակման հետքերը BMW-ի վարորդի կողմից է թողնված այն պարզ պատճառով, այդ ինչպես մենք տեսնում ենք նկարի մեջ, հետքը վերջանում է հենց հետևի աջ անվադողի տակ, այս հետքը։ Այսինքն, և երկրորդ հետքը, որը որ վերջանում է բնականաբար հետևի ձախ անվադողի տակ, որը որ այս նկարում հստակ չեր եղում, բայց հետևի աջ անվադողի կողմից թողնված հետքը հստակ երևում է։ Այսինքն սա վկայում է այն մասի, որ բախումը տեղի է ունեցել հողածածկ գոտում և ոչ թե երթևեկելի մասում, ինչպես փորձում է պնդել պաշտպանական կողմը։ Այս նկարից պարզ երևում է Վարդան Պետրոսյանի ավտոմեքենայի դիրքը ճանապարհի եզրի նկատմամբ, այսինքն սա հետ վթարային դիրքն է, որտեղ թափված են ապակու, պլաստմասի, կտորներ և սա էլ այս դետալների թափված տեղն էլ վկայում է այն մասին, որ բախումը տեղի է ունեցել կողնակում։ Նշված փաստը հիմնավորվում է նաև հաջորդ նկարով։ Հաջորդ նկարը, դա։ Ես բոլորին խոստացել էի, որպեսզի ձեր իսկ կողմից կատարված լուսանկարներով հիմնավորեն Վարդան Պետրոսյանի մեղավորությունը վթարի մեջ։ Հաջորդ լուսանկարում պարզ երևում է Վարդան Պետրոսյանի ավտոմեքենայի հետ վթարային դիրքը։ Այսինքն, մեքենան կանգնած է կողնակում, հստակ երևում է, սա ասֆալտի եզակն է։ Նույն վիճակը երևում է հաջորդ նկարից։ Եվ մենք ունենք Նիվա Մագնիշի ավտոմեքենայի կանգնած դիրքը արդեն իսկ վթարից հետո արջևի մասը ուղված դեպի քաղաք Եղվարդ։ Այն օրից ձեր նկարներից հստակ երևում է հետևյալ հետքը։ Այստեղ ասֆալտի վրա արկա է կսվածքի հետք։ Մեքենայի հետնամասը վթարի արձունքում սեղմվել է գետնի վրա։ Բնականաբար, ես որպեսզի մենք կարողանանք հստակ որոշել մեղավոր անմեղին, մենք հստակ պետք է կատարենք հետքերի վերլուծում։ Հետքերի վերլուծության արդյունքում մենք կարող ենք ստանալ վթարի իրական պատկերը։ Ցավոք սրտի այս դեպքում, եթե մենք կատարենք հետքերի ճիշտ վերլուծում, մեզ անհրաժեշտ չեն լինի կողմերից որևէ մեկի ցուցմունքները։ Ամենակարևորը դեպքի վայրում թողնված հետքերի վերլուծումներն են։ Այս հետքերի վերլուծումից էլ պարզ երևում է, որ բախումից հետո նիվա ավտոմեքենայի հետնամասում տեղակայված դետալները հպվել են գետնի ասֆալտի կամ հովածած գոտու հետ և բնականաբար դրա արդյունքում առաջացել է այս հետքը։ Այս հետքերը անվիճելի են և հիմք են տալիս ենթադրելու, որ բախումը տեղի ունեցել հովածած գոտում։ Բացի դա, Նիվա Մագնիշի կանգնած ավտոմեքենայի հետ վթարային դիրքում, ինչպես առջևում, այնպես էլ հետևում, չկան որևէ ավտոմեքենայից փոխված մեծածավալ քանակի
դետալներ, ապակո կտորներ եւ այլն։ Պարոն Բալյան, կան արդյոք իհայտ եկած նոր փաստեր։ Եթե եթե նախաքննության գաղտնիք չի, կամ եթե գաղտնիք է, կարող եք չհրապարակել։ Իհայտ եկած նոր փաստերից ես կարող եմ ասել, որ ըստ ինձ BMW-ի կողմից թողնված հետքերը ըստ ինձ դա նոր իհայտ եկած փաստ է, դա ես հայտնաբերել եմ ձեր լուսանկարները ուսումնասիրելու արդյունքում։ Իսկ ներկա պահին հնարավոր համարում եք կողմերի միջև հաշտություն, թեպետ ես չգիտեմ դա ինչ օգուտ կտա գործին։ Ներկա պահին ես կողմերի միջև հաշտության հնարավորություն չեմ տեսնում, այն պարզ պատճառով, որ երեխաների 45-ի օրը ասում եմ բարոյական տեսանկյունից, երեխաների 45-ի օրը համացանցում հայտնվել էին տարբեր հոդվածներ, 3D տարբերակի մեկնաբանություններ, որ փորձեր արվում փաստացի վթարի մեջ մեղադրել Նիվա Մակնիշի ավտոմեքենայի վարորդին։ Եվ այս ամենը տեղի ունեցավ երեկոյանների 45-ի օրը։ Ես դա բարոյական տեսանկյունից ճիշտ չեմ համարում։ Եվ դրանից հետո, երբ որ ես զրուցեցի Արթուր Հակոբյանի հետ, Նիվա Մակնիշի ավտոմեքենայի վարորդի, որի ներկայացուցիչ չհանդիսանում եմ ես, վերջինս հստակ հայտարարեց իր դիրքորոշումը, որ Վարդան Պետրոսյանը պետք է պատժվի օրենքի ողջ խստությամբ։ Սա դժոխ կողմի դիրքորոշումն է ներկա պահին։ Պարոն Բալյան, իսկ գործը վերջնականապես նախաքննական մարմին է, ինչքան ժամանակում կուղարկի դատարան։ Ես հնարավոր չեմ համարում ներկա պահին գործը արագ դատարան ուղարկելը, քանի որ պաշտպանական կողմը բազում հարցեր կասկածի տակ է դնում, բազում հարցեր։ Բոլոր այդ հարցերը պետք է հիմնավորվեն կամ հերքվեն համապատասխան փորձաքննություններով։